Երեք հայտնի էր դարձել, որ պետք է գերիներ վերադառնան, հարազատները սպասում էին օդանավակայանի տարածքում, հետո պարզվեց, որ ինքնաթիռը դատարկ է եկել։ Դուք սա ինչի արդյունք եք համարում եւ ինչ եք արդյունք ընդհանուր, ինչու այսպես ստացվեց։ Տեղի ունեցավ 3, դա անարգանք է Հայաստանի Հանրապետության հասցեին, դա անարգանք է ծնողների հասցեին։ Մենք բոլորս էլ տարբեր մեր աղբյուրներով տեղեկատվություն ունենք, որ առաջիկա օրերին ես գիտեի 2022 ռազմագերու մասին։ Միգուցե որոշները ավելի իմասին գիտեին, բայց ես ինձ երբևէ թույլ չտվեցի իմ իմացած տեղեկատվությունը, որը դեռևս հաստատված չէր, այդպես լայնորեն PR անել էջերում, ինչպես դա անում էին իմ քայլի պատգամավորները, իդեպ կանանցից մեկը որևէ առնչություն չունի ընդհանրապես ռազմագերիների խնդրին, բայց անընդհատ ամբողջ գթալի նման սույնտիկինը մեջ է ընկնում։ Ինչևէ, մենք երեք տեսանք, որ խորհրդարանական մեծամասնության պատգամավորներից մեկին պատկանող կայքը առաջինը ավետեց, որ քիչ անց Բաքվից Երևան կժամանի ռազմագերիների, հայ ռազմագերիներ բերող ինքնաթիռը, եւ այնտեղ էին լրատվամիջոցները, որոնք փորձում էին օնլայն ռեժիմով լուսաբանել բոլորիս համար սպասելի այդ տեսարանը, բայց գիտեք, ինձ համար զարհուրելին դա չէ, զարհուրելին հերթական սուտը եւ հերթական ապտակը չէ Հայաստանի արժանապատվության, ինձ համար զարհուրելին այն է, երբ ես գիտեմ, որ որոշ ծնողների ասել էին, որ այսինչ ժամին եղեք օդանավակայանում, ծնողները ես գիտեմ, որ տներում սեղաններ էին գցել, իրենց երեխաների համար հագուստով, քաղցրավենիքով եկել էին օդանավակայան, նրանցից մի քանիս ինձ ասում էին, չնայած մենք չգիտենք մեր որդին կա թե չէ, բայց հույս ունենք, որովհետև տեսանյութերում մեր որդին գերեվարված է, մարդիկ տներում, ինչ ասեմ, ուրախության սեղաններ էին գցել եւ քաղցրավենիքներով գնացել էին օդանավակայան, եւ ինչ ինքնաթիռը գալիս է դատարկ։ Գիտեք, հիմա դուք ուզում եք ինձ համոզել, որ որևէ մեկը չգիտեր, որ պայմանավորվածություն է խախտվելու, անկեղծ ասած, սա դեռ երկար վերլուծելու խնդիր է, թե ինչպես այդպես եղավ, որովհետև ես կարծում եմ, պիտի որ, եթե պետությանը հարգում են, քո պետության ղեկավարության հետ գոնե նվազագույն բանակցային ֆոն ապահովված է, գոնե պիտի ասեին՝ մի թռեք, ինչ-ինչ խնդիրներ են առաջացել, բայց ինքնաթիռը գնում է Բաքու եւ հայտարարում են ավելին, որ մեկ ժամից վայրեջ կկատարի Երևանում եւ ինքնաթիռը գալիս է դատարկ, ինքնաթիռից իջնում են միայն ռուս խաղաղապահը կամ նրանց ղեկավարը։